Պարոն Պողոսյան, ճիշտ ասած այս ժամին ես պետք է Շենգավիթի առաջինատյանի դատարանում լինեի, որտեղ ամեն 5 շաբթի կայանում է Բաքրատ Սրբազանի եւ 18 արդարների դատը։ Բայց որոշեցի, որ ձեր զեկույցի ժամանակ այստեղ ներկա լինեմ, ինչպես մի քանի օր առաջ գլխավոր դատախազներ պետաիրավական հանձնաժողովում, որտեղ դատարանի դահլիճում տևական ժամանակ Բաքրատ Սրբազանը մի շարք հարցադրումներ է արել գլխավոր դատախազին եւ ձեզ, եւ դրանց պատասխանները որևէ հոդաբաշխ բացատրություն չունեն հանրային մեղադրողները, մասնավորաբար Բաքրատ Սրբազանը ձեզ հարցնում է 25 թվականի նոյեմբերի 5-ին քննչական կոմիտեի ղեկավարը դուք հայտարարել է, որ արկա է իմ ձեռքով գրված աբեկցության պլան անունով ինչ որ փաստաթուղթ։ Ինչ լեզվով է գրված այդ թուղթը, ինչ է դրա բովանդակությունը, արդյոք այն ենթարկվել է դատաձեռնաբանական փորձաքննության եւ արդյոք դա Բաքրատ Սրբազանի ձեռագիրն է։ Կարող եք ասել քրեական գործում փորձագիտական եզրակացության փաստված Բաքրատ Սրբազանի ձեռքով գրված հեղաշրջման պլան թուղթ կա թե ոչ։ Եվ երկրորդ հարցը 20 թվականի դեկտեմբերի 25-26-ին հանրային հեռուստաընկերության եթերում Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ օրերս իրեն տեղեկացրել են որ պահեստը զենքով լցված է եղել, բայց պահեստի պատասխանատուն չի թողել այդ զենքերը զինծառայողները օգտվեն։ Հայտարարել է, որ կա կոնկրետ անուն, կոնկրետ անձ։ Շուրջ 3 տարի ես քննչական կոմիտե հարցումներ էի ուղարկում, պարզվում էր, որ որևէ անձ էլ չկա։ Այստեղ մի անգամ Նիկոլ Փաշինյանը զարմացավ։ Արդյոք սուտ մատնության հոդվածով հետագայում քննություն բացվել է, թե ոչ քննչական կոմիտեում այդ դրվագով։ Մնացածը ելույթով։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան։ Ըստ էության նշեմ հետևյալը, նախ որպես քննչական կոմիտեի նախագահ իրավական տեսանկյունից ասեմ սկզբից, հետո կանադառնամ ձեր կոնկրետ հարցին, երբ որ կա քրեական վարույթ եւ այս պարագայում դուք գիտեք, որ քրեական վարույթով, երբ որ գործը նախաքննական մարմնի տիրույթից առնվազն անջատված մասով քրեական վարույթը դուրս է գալիս եւ վարույթը մեղադրական եզրակացությամբ ուղարկվում է ըստ էության դատարան, այստեղ վարույթ իրականացնող մարմինը դատարանն է։ Հիմա դուք հարց եք բարձրացնում, որ ես ստիպված եմ լինելու անդրադառնալ որոշակի ապացույցներին, որոնք որ դեռևս ենթադրում եմ, տեղյակ չեմ, դատաքննության ընթացքում ապացույցների հետազոտման հաջորդականություն կարգ կա, որը որ սահմանում է դատարանը։ Այսինքն դուք ինձ ստիպում եք, որպեսզի ես մի ապացույցի անդրադառնամ, որը որ դեռևս, չգիտեմ, դատաքննության փուլում չի հետազոտվել։ Այս մեկ։ Երկրորդը, ես որքանով տեղյակ եմ, ես ասա ամբողջում, երբ որ ելույթ եմ ունենում, պարոն Մանուկյան, ես պատասխանում եմ պատգամավորների հարցերին, այլ ոչ թե քրեական վարույթով որոշակի դատավարական կարգավիճակ ունեցող եւ դատաքննության փուլում գտնվող անձի հարցերին։ Բայց այնուամենայնիվ ես ենթադրում եմ, որ հիմա դուք կարող եք ասել, այս հարցը կարող է ես ձևակերպեմ եւ չնշեմ, որ օրինակ այս հարցը տվել է կոնկրետ X անձը։ Դրա համար առաջ անցնելով նշեմ։ Ես լսեցի նաեւ դուք որոշակի հարցեր եք բարձրացնում, որ հիշեցնեմ, որ քրեական վարույթը մենք մեղադրյալ, որպես մեղադրյալ եւ արարքի իրավական գնահատականը իշխանությունը յուրացնելու եւ ահաբեկության նախապատրաստությունն է։ Այսինքն նախապատրաստությունը իրավական տեսանկյունից ենթադրվում է, որ այդ հանցանքը ի պատիվ օպերատիվ հետախուզական միջոցառումներ իրականացնող իրավասու պետական մարմնի ջանքերի շնորհիվ չի անցել կատարման փուլ։ Այսինքն մենք, չէ, պարոն Մանուկյան, դուք հանցանքը դեռևս կատարման փուլ չի անցել։ Հիմա դուք ես նշեցի, որ դուք ասում եք, բա ուր են օրինակ աստղիկները, չէ՞, այդ հարցն եք տալիս։ Բա հիմա դուք մեկնաբան, այսինքն դուք մտածում եք, որ իրավապահ մարմինը պետք է իր գործողությունը հապաղեր, թույլ տալ, որպեսզի
առերևույթ ըստ էության այդ գործին ներգրաված անձինք սկսեին գործողությունները, որպեսզի մենք տեսնեինք, թե որտեղ է այս կամ այն իրեղեն ապացույց, դա պահանջում է շուտափույթ եւ արագ արձագանք։ Դրա համար մենք հիմա խոսքը գնում է հանցագործության նախապատրաստության ավելի վաղ փուլի մասին, բայց ես իմ ելույթում նշել եմ օրինակ, որ իր ձեռքով գրած, նախ հիշեցնեմ Բագրատ Գալստանյանը, երբ որ նշում է, որ ես իր անունն եմ տվել, ես ասել եմ իր ձեռքով բառացի, իր ձեռքով գրված ահաբեկության պլան, չէ՞։ Դուք լսել եք այդ ելույթը։ Մենք մեղսագրել ենք արարքը խմբի կողմից կատարված, այսինքն խմբի կողմից կատարված, իսկ իրավական տեսանկյունից Պարոն Պողոսյան, ժամանակն ավարտվել է, խնդրում եմ միտքն ավարտեք, հետո արձագանքից հետո կշարունակենք։ Լավ, արձագանքեք ես շարունակեմ, հա։ Որ միտքս չընդհատվի։ Սիրելի հայրենակիցներ, Ազգային ժողովի անդոնից Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պետը նոր ասեց, որ նոյեմբերի 5-ին հանրայինի եթերում իր ասած իր ձեռքով գրվածը ձևակերպումը չի վերաբերվել Բագրատ Սրբազանին։ Ձեզ մոլորեցրել եմ։ Պարոն Պողոսյան, ես շատ լավ հասկանում եմ դատավարական, քրեական, այդ բոլոր նյուանսները, բայց կրկնում եմ, դուք հրապարակային հարցազրույցում խոսք եք ասում։ Հիմա գլխավոր դատախազն ասում է, ես գնահատական չեմ տալիս, գնացեք Ֆարխոյանի մոտ։ Բոլորը ուղարկում եք Ֆարխոյանի մոտ։ Իդեպ տեղեկացնեմ, որ Սրբազանի փաստաբանները դատարան միջնորդություն են ներկայացրել ձեզ եւ գլխավոր դատախազին, որպես վկա նաեւ հարցաքննության կանչել, այդ մասին խոսենք, բայց երբ որ ասում եք օպերատիվ աշխատանքով կանխվել է, նայեք, այն ինչ որ դուք ներկայացրել եք որպես մեղադրական եզրակացություն 24 թվի մասին է, 25 թվականի հունիսին մարդկանց բռնել եք, որ կանխել եք 24 թվականը, պարոն Պողոսյան, չի բռնում, սպիտակ թելով է կարած, Ավարտեք։ Պարոն Մանուկյան, հենց տարբերություն նրանում է, որ դուք ենթադրում եմ մասնագիտությամբ իրավաբան չեք, եթե սպասեիք ես իմ միտքը ավարտեի, ես կասեի, որ ես վերահաստատում եմ իմ ասածը։ Իրավական տեսանկյունից իմ միտքը կիսատ մնաց, երբ որ ես ասում եմ, երբ որ կա խումբ, այստեղ նշանակություն չունի, թե անհատականացնենք, թե օրինակ, եթե մեկի բնականում հայտնաբերել ենք մեզ համար, քրեական վարույթի համար նշանակություն ունեցող որևիցե առարկա փաստաթուղթ, երբ որ ասում եմ իր, այսինքն, եթե մի հատ իրեղեն ապացույց հայտնաբերում, դա վերագրվում է խմբի բոլոր անդամներին, որովհետև խմբի անդամների գործողությունը իրավական տեսանկյունից պարտադիր չի, որ օրինակ հենց Բագրատ Գալստանյանի ձեռագրով գրված, այսինքն սա վերագրվում է խմբի բոլոր անդամներին, որովհետև խումբը հենց դրանում է, որ նախապես պլանավորում, նախապես կատարում են, մեկը մյուսի գործողությունները փող լրացնում են, խմբի էությունը դրանում է, մենք ստեղ խնդիր չունենք, թե անհատականացնենք օրինակ այս կամ այն առարկան կոնկրետ ինչ հանգամանքներում ով ձեռք բերեց, մենք դա վերագրում ենք խմբի ամբողջ անդամներին, այսքանը։